Ասիական երկրներից իրենց երկրի բնակչության համեմատ ամենաշատը Պաղեստինի, Հայաստանի և Սիրիայի բնակչության մասնաբաժինն է ապրում այդ երկրների սահմաններից դուրս։ Այսօր մոտ 8 միլիոն հայ է ապրում Հայաստանից դուրս։ 1991-ից ի վեր ավելի քան 1 միլիոն 182 հազար մարդ մեկնել է Հայաստանից։ 25 տարվա ընթացքում միայն 3 տարի՝ 2004, 2005, 2006 թվականներին են Հայաստան ժամանողներն ավելի շատ եղել, քան մեկնողները։ 2015-ի դրությամբ Հայաստանից 937 հազար մարդ որպես միգրանտ բնակվում է այլ երկրներում, ինչը կազմում է Հայաստանի բնակչության 1/3-ը կամ 31%-ը։ Օրինակ, Վրաստանի բնակչության 21, իսկ Ադրբեջանի բնակչության 12%-ն է որպես միգրանտ բնակվում այլ երկրներում 2015-ի դրությամբ։ Հայաստանում 2015-ի դրությամբ աղքատ է բնակչության 30%-ը։ Հայաստանում գործազուրկ է բնակչության 20%-ը։ Ի դեպ, գործազուրկ է 15-ից 24 տարեկան երիտասարդների 37%-ը։ Ավելին, 15-ից 24 տարեկանների 41%-ը չի սովորում և չի էլ աշխատում։ Չնայած Հայաստանում մարդկանց ավելի քան 35%-ն աշխատում է գյուղատնտեսության ոլորտում, այդ ոլորտի մասնաբաժինը համախառն ներքին արդյունքում կազմում է ընդամենը 19%։